Հարգելի ոստիկաններ, ձեզ հարգում, սիրում ենք, բայց մի բան ենք ձեզանից խնդրում։ Ով է մեր հարցերին պատասխանում։ Կարաք մի հատ մարդ տրամադրեք, մեր հարցին պատասխանի, մեր աշխատավարձի հարցերը լուծեն։ Ով է պատասխանողը։ Թող գա, մեր աշխատավարձի հարցերը, մեր կոմունալների հարցերը լուծի։ Ամսի 17-ն է, ոչ մեկս աշխատավարձ չենք ստացել։ Այսքան մարդ կանգնած, ոչ մեկ աշխատավարձ չի ստացել, ոչ մեկ կոմունալի հարց, վարկ մարդ չի մուծել։ Ով է, թող գա, Կայանի ասի, մեր հարցին պատասխանի։ Այդ հարցին ոչ մի ոստիկան չի տա։ Պարոն Սարգսյան ջան, ով կարա պատասխանի։ Ամեն դեպքում ոստիկանները չեն կարող այդ հարցին պատասխանել, որ դիմում ես ոստիկաններին։ Ոստիկանները այդ հարցին չեն կարող պատասխանել։ Ոստիկանները ընդամենը, ես ձեզ այն վաղտ էլ ասացի, հասարակական կարգ են պահում։ Հիմա որ դուք քննչական եք ուզում ենթակ, որտի հետիոտնի համար նախատեսված վայրով է թակ, ոստիկանները դրա համար են։ Ելնեք մայթով, մարդավար, եթե ուր ուզում եք գնացեք, բայց մայթով ճանապարհ դուրս չգաք։ Մնացած հարցերին ոչ մի ոստիկան, այդ թվում նաև ես, չեն կարա պատասխանենք։ Ով կարա, այդ ենք ուզում ենք հասկանանք։ Տենց անձնավորություն կա, որ կարա մեր հարցին պատասխանի, ասի ձեր աշխատավարձի հարցերը լուծում է։ Կա, Նիկոլ Փաշինյանը մենակ կարա։ Ինչ ես ուզում, հա։ Չենք կարա տենանք հողո ջան։ Դե մենակ ինքը կարա, այդ մարդկանց, հիմա այդ մարդիկ ինչ անեն, որ եկել են այստեղ հասարակական կարգը պահեն։ Մարդիկ մեր հետ հավասար տանջվում են, մենք չենք բանանում իրանց։ Հա, մի հոգի կարա էդի, ով որ հրաման ա տվել, որ փակեն այդ զավոդները։ Ամեն օր մարդիկ գալիս են, կանգնում են, իրենց աշխատանքն են կատարում, այս մարդիկ է մեղավոր չեն։ Շատ ենք հարգում, շատ ենք սիրում ոստիկաններին, իրանց կոչումն է, պաշտոնն է։ Դիմում են դրա Այդ դիմումին ժամանակ ունի։ Մեր հետ կանգնած են։ Սպասեք, գնացեք, գնացեք այստեղ։ Դե ինչքան պետք է սպասենք։ Հիմա այդ սպասելը լավ հարաբերական է։ Կարանք Դիմումի մեկ ամիս ժամանակ ունի։ մի ամիս սպասենք։ Իսկ մի ամիս կարան լույս չանջատեն կամ ջուր չանջատեն կամ չգիտեմ գազ։ Այդ հարցերի պատասխանը ով կարա տա։ Եթե մի ամիս այդքան սպասեն, վարկերը չորն չեն ընկնելու, այս մարդիկ սև ցուցակ չեն ընկնելու։ Որ իմանամ տենց բան կա, կսպասենք, էլի։ Մարդիկ վարձու են, Բայց ես տենց էլ եմ բան չկա, վարձու։ էլի։ Տնից տան տիրոջը ինչ ասեմ, ասեմ սպասեք, հա, մի ամիս։ Դրա համար ինչ որ հստակ քայլեր պետքա ձեռնարկվի։ Սենց գալիս են կայնում ենք, ստենց մարդիկ գալիս են ստե են կայնում։ Ինչ քայլեր եք օրինակ ուզում ձեռնարկել։ Օրինակ ես ամեն քայլերի պատրաստ եմ, ամեն քայլերի։ Ամեն քայլերի պատրաստ եմ։ Մենակ իմանամ, որ ինչ որ մեկը պատասխան է տալու, գալու է դրա համար պատասխան տա։ Գոնե գործանը կապարակնքած մի հատ քննիչի տեսնենք, մի հատ հասկանանք, էլի, վերջ վերջո ինքն է կապարակնքել։ Մի հատ հասկանանք ինչ է լինում, էլի, այս հարցը։ Այս հետներից մի հոգի տղա էր, Հա, պատրաստում եմ։ գիշերը տարել են ստենդ դնեն։ Մեր հետ կանգնած տղա, չգիտեմ որ նայեք, այն մնացած բան եթերներով որ ուղի եթերներով որ նայեք, հետներս կանգնած արուն, հիմա ստենդ են դնում։ Ինչի։ Որտեղ մարդը ստրեսի մեջ է ամեն Տղեն բանակից եկել է երեք առաջ օրը, չի կարող ոչ մի բան անի։ Լիքը բան է կարող անի, ինչ իմանամ այդ Հասարակ մարդը։ բանակի քեֆը մարդը չի կարող անի, որովհետև աշխատավարձով ապրող մարդ է։ Ոստի յուրաքանչյուրս։ Հիմա չգիտենք ինչ անենք։ Երևի բարձրանանք քննչական կոմիտեի մոտ, Արա այդպես քննչական կոմիտեն ունե գնացին, ինչ գնանք մի հատ ով որ կապարակնքել է, մի հատ քննիչին տեսնենք, մի հատ հասկանանք, Քննչական էլի։ կոմիտե չէ, պետք է պրոստը ամեն մեկը կանչենք մեր ընկեր, բարեկամ, աղբեր, հեր, մեր, հելնենք այդտեղ ճանապարհները փակենք, անկարգություններ անենք, որ մեկը պատասխան տա։ Ճիշտ է, հավաքել են ոստիկանները տանեն, բայց դե հիմա մի բան պետք է արվի, չգիտեմ ինչ որ։ Հավաքելու են տանեն, էլի պատասխան չեն տալիս։ Պատասխան տողողին կտան։ Մարդիկ այդ տները նստած բանի կոմենտարիաներ են գրում, մի անասուն հիմար բաներ են գրում։ Հիմա ոնց հունից չհլնես։ Այս մարդիկ անգործ են մնացել, մեկը տունը նստած իր համար գրում է, ինչ որ ֆեյքեր, չգիտեմ, այդ ովքեր են այդ դրանք արա։ Դրա համար Իրավիճակն են հրահրում, իրավիճակն են հրահրում, բայց աղբորով, ընտանիքով, սաղին պետք է ասվի դրանց։ Ինչ եք անում ի վերջո։ Գնում եք Ինչ քննչական, անենք թե ախր։ Վերջո կայանենք ստե միջը մի հոգի Կառավարության գա շենք էլ են մեզի գնացել դիմում գրեմ այդ Վստահ եք, պատասխանի որ ինչ-որ հարցին։ մեկը եթե ստեղ կանգնի գալու է։ Երևի, երևի կգա կպատասխանի։ Թե ոնց է մեր աշխատավարձի հարցը լուծվելու։ Գծերով, այդ օրինական գծերով մեր տնօրինությունն է զբաղվում, ասենք, չգիտեմ, չգիտեմ, փոխանցում են, դոկումենտներ են տանում, բերում, փաստաբան են տենում, չգիտեմ, այդտեղ քննչական կոմիտեն է թվում գալի։ Մեր տնօրինությունը զբաղվում է, ոնց որ կարգն է։ Մենք էլ մեր կողմից գնացել են, մեր տղեքից մտել են երեք կառավարության շենք, դիմում են գրել ու չգիտեմ, ինչ որ պատասխան են տվել, որ դրանով կարանք հետևենք այդ դիմումի պատասխանը երբ կլինի, բայց ասել են 2-3 օրվա մեջ կլինի։ Դե հուսով ենք երկուշաբթի գոնե ինչ որ մեկը կպատասխանել, եթե դե շնչավոր էակ գոյություն ունի իհարկե։ Հիմա ինչ եք անում։ Բարձրանում եք քննչական կոմիտե, թե այստեղ եք սպասում։ Չգիտեմ ոնց որոշեն, այդպես էլ անենք, ես ինձանից բան չի ասում։ Իմանանք բարձրանանք քննչական կոմիտե, որ քննիչը որ կապարակնքել է գործարանը, իշտի մի հատ տեսնենք նախ ով է, մի հատ հասկանանք էլի ինչա ոնց է։ Թազա խփեն ասում այդտեղ տենա։ Գիտենք, ուղղակի որ գիտենք, ելնենք հասնենք այնտեղ, ոչ տեսնելու ենք այդ մարդուն, ոչ էլ։ Վերջը ինչ։ Ի վերջո չգիտեմ, սենց անորոշ վիճակ է, համ հիմա մեր մոտ է այդ անորոշ վիճակը, համ էլ մեր քայլերի մեջ է այդ անորոշ վիճակը։ Անօրինականությունները յուրաքանչյուր մարդը յուրաքանչյուր պահի կարող անի, բոլորս էլ կարանք անենք, բայց խի անենք։ Ոստիկաններն էլ ամեն օր մեր հետ գալիս են, ըստ արևի տակ իրանց ծառայությունն են իրականացնում։ Չէ, ինչքան է այստեղ սպասեք։ Վստահ եք, որ ինչ որ մեկը այստեղ կգա ձեզ կպատասխանի։ Հույս ունենք, որ գոնե մի հոգի կգա, մի պաշտոնյա կգա, մի հատ լուծում կտա։ Լավ, ինչքան ժամանակ եք այստեղ կանգնելու։ Չգիտեմ, ինչքան պետք լինի, էլի։ Այսինքն այսօր այստեղ եք։ Ինչքան պետք է լինի, գիշերը դաժե։ Մինչև գան ասեն գնացեք։ Գնացեք էքուս կգաք աշխատանքի, կամ էքուս ձեր աշխատավարձերի հարցերը կլուծենք։ Որեկան հոսանք սանջատին կառավարությունը գալու է ասի, հեսա կմիացնենք հոսանքը, կառավարությունը կարող է փոխհատուցի, թող փոխհատուցի։ Երկուշաբթի օրը արդեն կոմունալների օրն է։ Այսօր արդեն ուրբաթ օր է։ Չգիտենք ինչ անենք։ Մարդիկ վարկեր ունեն։ Բանկին հետաքրքիր է դուք աշխատում եք թե չեք աշխատում։ Նայեք, ուղղակի ուզում հասկանամ, դուք այստեղ կանգնելով վստահ եք, որ ձեր հարցերի պատասխանները կստանաք կամ ինչ որ մեկը կգա այստեղ ձեզ հարցերը կլուծի, չգիտեմ։ Դե հույս ունենամ, որ կգա մի հոգի։ Օրինակ արդեն 10 օր գալիս եք այս նույն 10 օրից ավել։ Այո, 10 օրից ավել նույն պահանջով այստեղ եք։ Չեն գալի։ Այսօր ինչի պիտի գան կամ այսօր կգան։ Դե թող գան, թող մի հոգի գա էլի։ Արդար մտածում ենք արդարություն կա, որ կարան ինչ որ մեկը մեր հարցին պատասխանի, այս հարցին գոնե իր պատասխանով լուծում տա, գոնե պատասխանով։ Ժողովրդի աչքերի մեջ նայեն, ասեն, ձեր աշխատավարձները այսօր կամ էքուց կլինի։ Ում եթանք դիմենք մեր աշխատավարձի Մենք համար։ հարցը հիմա ուրիշ տեղում է, էլի։ Դուք վստահ եք, որ գալու է ինչ որ մեկը այստեղ։ Ես ճիշտն ասած վստահ չեմ։ Ճիշտն ասած, մենք մեր ձեռնարկության ապագան կապում ենք մեր ղեկավարի հետ։ Մենք զորակցում ենք պարոն Ծառուկյանին, պետության ղեկավարությունից պահանջում ենք նրան շուտ ազատել։ Մենք հույս ունենք, որ մեր ղեկավարը կլուծի մեր բոլոր խնդիրները, դրա համար էլ հավաքվել ենք այստեղ։ Մտածում եք պարոն Ծառուկյանին ազատելով ձեր Այո, այո, միայն այդպես։ Ամեն ինչը դրա հետ է կապված, ամեն ինչը։ Թե չէ պետության այդ կոմպենսացիաները ես չգիտեմ տեղ կհասնի, չի հասնի, բայց բանվորի խնդիրները կարող է լուծել ձեռնարկության այս մուլտիգրուպի ղեկավարը, մեր ղեկավարը պարոն Ծառուկյանը։ Նրան շուտ ազատում ենք պահանջում։